ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գիտաժողով Նախակահ Ուդրովիցոնի իրավարար վճիրը 100 տարի անց եւ Արևմտյան Հայաստանը։ Ես Համոզած եի Ալիևին, բայց Փաշինյանը հրաժարվեցավ, Պուտինը Շուշիի մասին։ Նիդերլանդներու խորհրդարանը փանացեվեր ընդունած Ալիևի ու Էրդողանի թեմ բաժամիջոցներ գիրարելու մասին։ Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանի ղեկավարությունը կոչ կնե պահպանել ներնային Ղարաբաղի մշակութային ժառանգությունը։ Արևմտյան Հայաստանի Գարսիկ ու Ջուկլիջը հյուրընկալել է 110 տեսակի թռչուններու։ Լուիսի Շոմը հանուն Արցախի Լոնդոնի մեջ կայանալի համերգի հասույթը գուղվի համահայկական հիմնադրամին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան ներկայացուցչությունը կգազմագերբե գիտաժողով Նախակահ Ուդրովիցոնի իրավարար վճիրը 100 տարի անց եւ Արևմտյան Հայաստանը խորաքիրով, որը տեղի կունենա 2020 թվականի նոյեմբերի 21-ին ժամը 12-ին։ Գիտաժողովին զեկուցումով հանդես կուքան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը եւ վարչապետ Սեդա Մելիքյանը։ Հասցե Երևանը Կատանգեղոս փողոց 2/2։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը խոստովաներ է, որ չի հասկացած, ինչու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է խաղաղ փախստականներուն Շուշի քաղաք վերադարձնելու Ադրբեջանի պայմանին, գահաղորդե դասը։ Պուտինի խոսքով Շուշիի հարցը ձագել էր այդ հակամարտության ճգնաժամի ընթացքին։ Հոկտեմբերի 19-20-ին ես հերախոզազրույց ունեցել եմ ինչպես նախագահ Ալիևի, այնպես էլ վարչապետ Փաշինյանի հետ։ Ընդհանուր առմամբ ինձ հաջողվել էր համոզել նախագահ Ալիևին, որ կարելի է դադարեցնել մարտական գործողությունները, սակայն անոր կողմը բարդաթիր պայմաններ փախստականներով վերաթարցը այդ թիվին քաղաք Շուշի։ Ինձ համար անսպասելի օրեն մեր հայկորձ ընկերներ ու թիրքորոշումը ցևակերպած էր այնպես, որ այդ անոնց համար անընդունելի էր, եւ վարչապետ Փաշինյանը ինձ ուղիղ ասաց, որ սպառնալիք կտեսնե Հայաստանի եւ Ղարաբաղի համար։ Ինձ համար այժմ նույնպես անհասկանալի է, ինչն էր այդ սպառնալիքը, նկատի ունենալով, որ գենթաթրվեր խաղաղ քաղաքացիներու վերաթարցը, երբ պետք է հայկական կողմը հսկողություն սահմաներ Ղարաբաղի տվյալ տարածքին մեջ ներառյալ Շուշի, եւ նկատի ունենալով մեր խաղաղապահներու ներկայությունը նշեր է Պուտինը։ Ինձ վարչապետ այդ ժամանակ ասաց, որ չենք կարող այդ ընդունել, մենք կբայքարինք, կպատերազմինք։ Այդ պատճառով անոր հասցեին հասած, ինչ որ թավաճանության մասին հայտարարությունները անհիմն են, համոզված է Պուտինը։ Նիդերլանդներու խորհրդարանը ընդուներ էր ռազմական հանցագործություններու եւ Արցախի թեմ վայրակություններու համար Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ու անոր գնոջ Մեհրիբան Ալիևայի, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի եւ այլոց թեմ անհատական բաժամիջոցներ գիրարելու մասին պատգամավորներ Սադետ Կարաբուլուդի եւ Հետլիդ Բլումենի առաջարկած փանացեվերը։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Փրեսը այս մասին Twitter-ի իր էջին, քրեր է Նիդերլանդներու մեջ Հայաստանի թեսպան Դիքրան Բալայանը։ Թեսպանը նաև հայտներ է, որ Եվրամիությունը լայն արգելք սահմաները Թուրքիային զենք մատակարարելու համար, ագրեսիային մասնակցելու համար։ Պատգամավոր Կարաբուլուտի առաջարկած փանացիվին գոչ եղած է Նիդերլանդներու կառավարությունը անհատական բաժամիջոցներ գիրարել այն անհատներու նկատմամբ Ադրբեջանի եւ Թուրքիոյ մեջ, ովքեր պատասխանատու են լեռնային Ղարաբաղի մեջ բռնարարքներու համար։ Պատգամավորներ Ֆան Դելեդենին, Ֆան Հելֆերդին եւ Ֆուրտեվինդին իրենց փանացիվին մեջ նույնպես առաջարկել են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ու անոր ընտանիքի անդամներու եւ առանցքային անհատներու նկատմամբ անձնավորված բաժամիջոցներ սահմանել ադրբեջանական հարձակման եւ Թուրքիո կողմի լեռնային Ղարաբաղի մեջ սուրիացի զինյալներ դեղակայելու առնչությամբ։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի խորհրդարանը ադրբեջանա-թուրքական ահաբեկչական ագրեսիան դադարելու գոչով սեպտեմբերի 28-ին դիմաձեր աշխարհի խորհրդարաններուն, այդ թիվին նաև Նիդերլանդներուն։ Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանի ղեկավարությունը հայտարարություն տարածել է հայկական մշակութային ժառանգության վայրերով վերաբերյալ։ Արմեն Փրեսի փոխանցումը այս մասին գահիտնե Ամերիկայի ցայնը։ Լեռնային Ղարաբաղի դարաշրջանին վերջին արյունահեղություն ու ավերածությունները ընդհանուր ողբերգություն են, որոնք լուրջ մտահոգություն կպատճառեն բոլորիս։ Ի լրումն են մեր խնդրանքին եւ հույսին, որ բռնությունը կդադարի, կոչ կնենք պահպանել մշակութային ժառանգության օբյեկտները։ Մետրոպոլիտենի արվեստի թանգարանը նվիրած է աշխարհի ավելի քան 5000 դարվա մարդկային ստեղծագործության պահպանման եւ ցուցադրմանը։ 2018-ին Հայաստան առաջին մեծ ցուցահանդեսներ թանգարանի մեջ, որը կհետազոտեր հայ ժողովրդի ուշագրավ քաղարվեստական եւ մշակութային նվաճումները համընդհանուր համատեքստին ավելի քան 14 տարերու ընթացքին։ Մենք սարսափով եւ դխրությամբ հետևեր ենք Լեռնային Ղարաբաղի դարաշրջանի մեջ վերջին բռնություններն ու արյունահեղություններուն։ Մենք հորդորեր ենք բոլոր ներգրավածներուն հարկել այս միջազգային մշակութային ժառանգության օբյեկտները, որոնք կհարստացնեն մեր աշխարհը եւ կգոյադևեն հազարավոր դարիներ գսվի հայտարարության մեջ։
Արևմտյան Հայաստանի Գարսի շրջանի պաշտպանության տակ վերցված քույուջուկ լիճը, որը ամբողջությամբ ցամքած էր անցյալ տարի, դարված աշխատանքներու շնորհիվ գրգին վերականգնվեր և հյուրընկալեր է 110 տեսակի թռչուններու։ Քույուջուկ լիճը երկրի կարևոր խոնավ տարածքներու ցանգին մեջ կգտնվի։ Արփաճա շրջանին մոտավորապես 245 հեկտար տարածք սպայեցնող լիճը կգտնվի ձովի մակերեսեն 1627 մետր բարձրության վրա։ Հայ և օտարխումբ արվեստագետներ, երգիչներ, երաժիշտներ, դերասաններ նոյեմբերի 17-ին Լոնդոնի հայկական Սուրբ Եղիշե եկեղեցին մոտ հանդես կգան Լուիսի Շոմը հանուն Արցախի համերգային ծրագիրով։ Արմենպրեսի հաղորդման միջոցառման ամբողջ հասույթը գովի Հայաստան համահայկական հիմնադրամին։ Կմասնակցին թավջութագահարներ, թաշնագահարներ, օպերային երգիչներ, թագավորական քոլեջի թավջութագահարներու խումբը, ջազ վոկալիստներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ներսես շնորհալու շարականը։ Ես արվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։